Միացյալ Նահանգները, Եվրամիությունը եւ միջազգային մի շարք այլ կազմակերպություններ դժգոհություն են հայտնել Ուկրաինայի նախկին վարչապետ Յուլիա Տիմոշենկոյի նկատմամբ դատարանի կայացրած որոշման առնչությամբ։ Նրանք Կիևի դատարանի որոշումը քաղաքականացված եւ անարդար են համարել։ ԵԱՀԿ-ն Ուկրաինայի իշխանությունների սթափանցիկությունը պահանջել Տիմոշենկոյի պաշտպանյալների հնարավոր բողոքարկման դեպքում։ Եվրահանձնաժողովը շեշտել է, որ Տիմոշենկոյի գործը կարող է վատ անդրադառնալ Ուկրաինա-Եվրամիություն հարաբերություններին։ Ռուսաստանի արտգործնախարարությունը դատավճռում հակառուսական ենթատեքստ է տեսնում։ Ուկրաինայի նախկին վարչապետը 3 դատապարտվել էր 7 տարվա ազատազրկման, 2009 թվականին Ռուսաստանի հետ մի շարք գազային պայմանագրեր ստորագրելու ժամանակ հիազորությունները չարաշահելու մեղադրանքով։